թագավարակ, վերջին օրերում մարդկանց շուրթերին, խոսում են մարդիկ շատ, երկար բարակ, սարսափն է պատել ողջ երկրագնդին. Այս ինչ կատարվեց, ում մտքով կանցներ, որ նմանատիպ երևույթ կապրեինք, կար արդյոք մեկը, որ կանխատեսեր, թե այս օրերում ինչ պիտի անեինք. Ճամփաներն Աստծո անքննելի են, իր խորհուրդները բարձր մերինից, նրա գործերը անչափ բարի են, բայց շատ հեռու են մարդկային մտքից. Գուցե շատերը կյանքից հեռացան, պատճառելով վիշտ հարազատներին, ոմանք էլ դժվար օրեր ունեցան, ոմանք էլ իրենց հույսը կորցրեցին. Ոմանք ասացին, վերջն է աշխարհի, էլ կասկած չկա, պարզ է ամեն բան. Ոմանք էլ թե, տես, ճիշտ հենց այս տարի, ի հայտ կգանա, նրա, Սատանա. Այսպես ամեն մեկն իր միտքն է ասում, կարծես եկել է խոսելու ժամը, տարբերակներ շատ, կարծիքներ բազում, բա էլ ինչ ամեն, փակված են տանը, բայց այս ահռելի իրարանցման մեջ մի բան եմ շատ պարզ ու հստակ տեսնում. Մարդիկ չան լողում հաճույքների մեջ, հապա իրենց տան մեջ են գտնվում. Հարպեցողը չի վազում հարպելու, գողը չգիտի ումից գողանա, մարդասպան իմա մարդ չի սպանելու, մարնավաճառը ում հետ շնանա։ Վերջապես այսօր կնոջ ամուսին իր ընտանիքում սեր է վայելում, որքան էլ սպասի նրան սիրուհին, նրա մոտ այսօր նա էլ չի վազում, հասարակաստումն այսօր կողպած է, կիսամեր կանայք գովաստ չեն անում, խաղատների դուրը կնքված է, մարդիկ դրամը զուրտեղ չեն պատնում, Ա
ազգազգի վրա նույնիսկ չի ելնում, պատերազմները դադարեցված են։ Դավաճանն այսօր չի դավաճանում, բար ու ռեստորան, կաֆե փակված են։ Պարալիզվել է ողջ երկրագունդը, կարծես դադարել պտույտ անելիս, նույնիսկ չեն նշում մարդիկ ծնունդը, միմյանց չեն մեկնում ձեռք բարևելիս, խաղաղությունն է ամենուր տիրում, դուրս եկեք փողոց, կարծես ծնդել են։ Հարևանները կռիվ չեն անում, էլ քարիք չկա ոստիկան կանչեն։ Արդյոք ով արեց, ու մատներ խառը, Աստված գիտեր, որ էսպես կլինի։ Իհարկե գիտեր, դուք դատեք սառը, առանց իր կամքի ոչինչ չի։ Ես չգիտեմ, ով ինչ է մտածում, ու մոտ է վիճակն անորոշ հիմա, բայց կա մի բան, որ լավ է նկատվում։ Երկրի ընթացքը կանգնացրեց նա։ Քանզի երկիրը աճապարում էր դեպի դժողքի խորտն ընկնվելու, իսկ մեր Աստվածը նա ողորմած էր, ծրագիր ուներ այն կանգնացնելու։ Միգուցե վերջին կոչն է նա անում, հրավիրում է մարդկանց փրկության։ Գուցե ընթացքի հենց այս կանգառում լուծվի քո հարցը հավիտենության։ Իսկ ես իմ եղբայր, հավատացյալ քույր, մի բան քորտորեմ, որ դու արթնանաս, եվ իր սուրբ գրքին դու ականջալուր, նորություններին պետք չէ ականջ տաս, աշխարը երբեք լավ բան չի ասի, նա միշտ խապել է և դավաճանել, միայն Տերը քեզ ապագան կասի, երկիրը միշտ էլ նենգել է խապել։ Ուրեմն հիմա եկեք հավատքով, սպասենք մեր թրջի երկնքից գալու, ոչ թե վախվորած ահու սարսափով հարցնենք, տեսնես չիպն են դնելու։ Բավական է ձեզ Աստծո ժողովուրդ, պատրաստվեք արագ հափշտակության, իսկ այս աշխարը ճիշտ որպես խլուրդ թող փորի ոտքի տակն իր անբարան։ Բարձ
բարձրացրեք դուք ձեր հայացքը հիմա դեպ երրորդ երկինք դեպ Աստծո գահը շուտով պիտի գա մեր ետևից նա եւ հավետ պարտված կլինի մահը Իսկ մենք երկնքում կապրենք հավիցյան, կցնցանք տիրոջ անմար փառքի մեջ, փառք կտանք Աստծուն, փառք կտանք գառան, կփայլենք լույսով մեր տիրոջ անշաչ.